Ես ճիշտ ասած առաջին անգամ եմ այստեղ։ Բարի Արմինե ջան։ Ինս է։ Ես Զին Հաշմանդամ եմ, Միքայելյան Գարիկ, ժողովարպետ եմ։ Ինձ ձեռքես կործրել եմ ծառայության տաստում։ Կտարում եմ ոտքով ու պրոտեզը։ Սա իմ ինն է, Արմինե։ Մենք այստեղ այս պայքարը Աստուծ եկած, մենք 2-3 ամիս առաջ արեցինք ցուցահանդես իմ ու Արմինեի նկարների, մոտիկ բերել եմ։ Եվ քանի որ կինս արվեստաբան է, ինքը շատ լավ կազմակերպեց մեր ցուցահանդեսը համատեղ։ Ցուցահանդեսը Հալո, ցուցահանդեսը անվանվեց Վերածնունդ Արտ Պրովանս։ Վերածնունդի ժամանակ մենք մեր ընկերներին և ամենամեծ ընկերոջը պարոն Գուրգեն Մելիքյանին տվեցինք մայկաներ, որի անվանակոչումն է անպարտելին է։ Այսօր մեր սրբազանը խոսում է այդ մասին, որ կարելի է երագույններ ու վրան գրած ցանկություն, Աստծո ցանկությամբ իմ կինը այս մայկան ձևավորելուց, ու ես կարամ երթվեմ այս սարքաշը, ոչ մի նախորդ բան չկա։ Մենք 3-4 անգամ ուզում ենք հանդիպենք, չի ստացվում, եւ մայկան ես տեսնեմ ձևավորելա երագույն, եւ ասում է վստահ եմ չեք անելու, ասի արդեն արել ենք։ Եվ անպարտելին էր այն առումով, որ ցանկացած շարժում, հանձինս այս շարժումը, որը սրբազանը անպարտելի լինի ու Հայաստանը փրկի, վերածնունդ լինի։ Սրբազանի գոյությունը մեր բոլորիս կյանքում գալիս է փաստելու Աստծո կամքը, որ այլևս Քրիստոսին Բարաբայի հետ չեն փոխելու։ Այստեղ գտնվող յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր անցորդ, թեկուզ առաջին անգամ, եթե ներկա է, ինչպես ես այսօր առաջի անգամ եմ այստեղ, ապացուցում է, որ մեր ազգը ունի իմունիտետ։ Մենք բոլորս այդ արյան կարմիր գնդիկներն ենք, որոնք պայքարում են ստի կեղծիքի քաղցկեղի դեմ։ Շնորհիվ եւ ի առաջնորդությամբ սրբազանի, քանզի բազում են ծնյալք, սակավ են կոչյալք։ Շնորհատար ենք ձեզ, սրբազան։ Եվ այսօր մեր անպարտելիների խմբին համար մեծ պատիվ է, որպեսզի դուք նույնպես դառնաք այդ խմբի անդամներից մեկը։ Շապիկի վրա, շապիկը հատուկ է ճերմակ, որովհետև նոր էջ պիտի բացվի մեր կյանքում, մեր հայրենիքի կյանքում, որովհետև սրբազանի պայքարը եկել է ապացուցելու, որ ինչ էլ որ լինի, Աբովյան փողոցով թուրքը հանգիստ չի անցնելու, գտնվելու է մի Կարաբալա, շանսատակ է անելու այդ թուրքին, Արուս Ոսկանյանի նման մի հպարտ հայուհու հարս նայելու համար։ Սրբազանի պայքարը իսկապես սրբազան պայքար է, աթոռի պայքար չէ, իշխանության պայքար չէ, հանուն փրկության, հանուն հայ մնալու, հանուն տեսակի, ամբողջ աշխարհի դեմ։ Մեծ, շատ մեծ խաղացողների դեմ։ Կես ապ հայություն, Աստծով, աղոթքով, խաչով, անպարտելի ոգով։ Ամեն։ Շապիկի վրա
պատկերված է լոգոն ինքս եմ ստեղծել Կիլիկյան առյուծը հայոց թագավորության Փյունիկյան թևերը որպիսի հառնենք ու վերածնվենք մեր խաչ պատերազմին որ դեր արչևում է եւ միասնական բազուկները սրանով ենք մենք անպարտելի Բայց իսկապես Արմենին չի, Արմինեն չի ճարասին։ Պայմանավորված չենք, հա։ Եվ ես ուղղակի ուզում եմ նորից շեշտել շնորհակալություն ավձեր, սիրելի Գարիկ եւ Արմինե։ Եվ ինչպես մեր տղան արդեն նշեց, դուք էլ տեսնում եք։ Ինքը ասում է զին հաշմանդամ, բայց սա զին հաշմանդամություն չէ։ Սա հայրենիքը կրող մարդու կեցվածքը եւ ներկայությունը։